Հունիսի 23-ից 30-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 5122 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 135 ավտոմեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ սթափ 197 վարորդ, առանց վարորդական իրավունքի վկայականի 269 անձ։ Հայտնաբերվել է հաշվառման համարնիշի հետ կապված 96, չամրակապված վարելու 1126, առանց մանկական նստատեղի car seat-ի 25, վարելու ընթացքում ծխելու 481, վարելիս հեռախոսից օգտվելու 310, հետիոտնի որ սահմանված վայրով անցնելու 80 և 1754 այլ իրավախախտում։ 166 մեքենա շահագործվել է առանց ԱՊԱ պայմանագրի, 331-ը տեխնիկական զննություն չանցած, 53-ը լուսարձակների անսարքությամբ, 75-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով։ Բացի այդ, տարբեր կասկածանքներով ձերբակալվել ու համայնքային ոստիկանության բաժիններ է տարվել 42 անձ։ Նույն ժամանակահատվածում մարզերում պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 14639 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 263 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ սթափ 216 վարորդ, առանց վարորդական իրավունքի վկայականի 617, կեղծ հաշվառման վկայականով երթևեկող մեկ անձ։ Հայտնաբերվել են նաև հաշվառման համարնիշի հետ կապված 44, չամրակապված վարելու 3677, առանց մանկական նստատեղի car seat-ի 201, վարելու ընթացքում ծխելու 400, վարելիս հեռախոսից օգտվելու 692, հետիոտնի որ սահմանված վայրով անցնելու 27, արագության գերազանցման 2036 և 4255 այլ իրավախախտում։ 582 մեքենա շահագործվել է առանց ԱՊԱ պայմանագրի, 1501-ը տեխնիկական զննություն չանցած, 235-ը լուսարձակների անսարքությամբ, այդ թվում 10 բեռնատար, 158-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով։ Բացի այդ, տարբեր կասկածանքով ձերբակալվել ու համայնքային ոստիկանության տարածքային բաժիններ է տարվել 25 անձ։